Բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք մերժում են օգոստոսի 8-ի քաղաքական օրակարգը, շատ մոտ ապագայում ընդհանրապես մեր քաղաքական ներկա բնակում տեղ չեն ունենալու, ուղղակի դուրս են շպրտվել։ Երբ սահմանները բացվում են, երբ Հայաստանը բացվում է աշխարհին, բայց այս նոր հնարավորություններն ու բաց սահմանները արդյոք նոր ռիսկերի ճանապարհ նաև չեն բացում։ Թուրքիայից այսօր մենք սպառնալիք չունենք։ Ադրբեջանի կողմից սանձազերծած պատերազմի ժամանակ ասում եք Ադրբեջանի սանձազերծած, իսկ ես ասում եմ, որ Ռուսաստանի սանձազերծած պատերազմներ Ադրբեջանի ձեռքով ընդդեմ Արցախի եւ ընդդեմ Հայաստանի։ Բարևձեզ, տաղավարում այսօր հարցերն ուղղելու ենք Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին։ Բարևձեզ, պարոն Բաբաջանյան։ Բարևձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու Ես եմ շնորհակալ։ Պարոն Բաբաջանյան, ինչպես կգնահատեք այսօր իշխանությունների կողմից որդեգրած արտաքին ու ներքին քաղաքականությունը։ Ընդհանրապես իմ պատկերացմամբ բոլոր քաղաքականությունները ներքին են եւ այդպիսի նաեւ արտահայտություն կա all politics is local։ Արտաքին քաղաքական մեր ընտրությունը մեծապես պայմանավորում են քաղաքական դաշտի հասարակական տրամադրությունները, քաղաքական նախապատվությունները եւ կարծում եմ, որ այդ իմաստով մեր երկրի ներքին գործընթացներն են մեծապես պայմանավորում արտաքին նախընտրություններն ու օրակարգերը։ Այսօր դեկտեմբերի 8-ն է, ուղիղ 4 ամիս առաջ, օգոստոսի 8-ին տեղի ունեցան հայտնի բանակցությունները, որի այսպես ամենակարևոր ձեռքբերումը խաղաղության գործարքներ ամերիկացիների միջնորդությամբ խաղաղության հաստատումը, այսպես ասած Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կամ նախաստորագրումը պայմանագրի, որը նախանշեց շատ կարևոր գործընթացների մեկնարկ եւ որը ոչ միայն արտաքին քաղաքական շերտերն է շոշափում, նաեւ պայմանավորում է մեր ներքին քաղաքական կյանքը։ Ընդհանրապես կարծում եմ, որ բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք մերժում են օգոստոսի 8-ի քաղաքական օրակարգը, շատ մոտ ապագայում ընդհանրապես մեր քաղաքական ներկա բնակում տեղ չեն ունենալու, ուղղակի դուրս են շպրտվելու, որտեղ կարծում եմ, որ հիմնարար Հայաստանի որպես պետություն հարատևության կարևորագույն հիմքերը դրվել են օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգներում։ Առնվազն մենք հիմա տեսնում ենք, որ հայ-ադրբեջանական համաձայնությունները շատ ավելի մեծ տարածաշրջանային ընդգրկում են ստացել։ Կենտրոնական Ասիայի 5 երկրները հյուրընկալվեցին Միացյալ Նահանգների նախագահի մոտ միայն այն բանից հետո, երբ Հայաստանին եւ Ադրբեջանին հաջողվեց համաձայնության հասնել, օրինակ տրիպի շուրջ, որտեղ առանց այդ 43 կիլոմետրի շուրջ համաձայնության գալու Կենտրոնական Ասիայի հետ պայմանավորվելու առարկա չէր կարող լինել։ Հիմա արդեն խոսվում է հայ-թուրքական սահմանի եւ միջև տարեվերջ ընդհուպ կարող եմ որպես նորություն ձեզ հայտնել դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին, որը ուղիղ առնչվելու է Գյումրիին եւ այն երկաթուղուն, որը Հայաստանին կապելու է եւ եվրոպական գնողունակ շուկայի հետ եւ նաեւ արաբական երկրների հետ եւ մեզ համար կենսական կարևոր սահման է եւ դարպաս է դեպի արտաքին աշխարհ։ Հիմա այս գործընթացները ուղղակի եւ անուղղակի կապ ունեն մեր ներքին քաղաքական գործընթացների հետ, որտեղ ներսում տնտեսական նոր գործընթացներ են սկզբնավորելու, ինչը իր հերթին նաեւ էապես ազդելու է մեր քաղաքական դաշտի որակի վրա, որովհետև նոր խաղացողներ են գալու, որոնք բոլորովին այլ առաջնահերթություններ են ունենալու, որովհետև այն քաղաքական համակարգը, որի հետևանքները դեռ մենք հիմա կրում ենք, դա փակ տնտեսական համակարգի արդյունք էր, երբ քաղաքական հիմնական դերակատարները սնվում էին օլիգարխիկ քրեական ուրեմն տնտեսության մեջ հիմնական այսպես դերակատարություն ունեցող քաղաքական ուժերի կողմից։
Երբ սահմանները բացվում են, երբ Հայաստանը բացվում է աշխարհին, բոլորովին նոր մրցակցային պայմաններ են ստեղծում նաև բիզնես միջավայրի համար, ինչը դառնում է շատ ավելի դիվերսիֆիկացված քաղաքական այսպես դաշտի համար խաղացողների, այսպես ավելի մեծ հնարավորություններ ստեղծելու։ Բայց այս նոր հնարավորություններն ու բաց սահմանները արդյոք նոր ռիսկերի ճանապարհ նաև չեն բացում, ինչ եք տեսնում դուք ինքներդ որպես քաղաքական գործիչ, ով փորձ ունի։ Խոսքը այն մասին է, որ մինչև վերջերս մեր կողմից թերևս թե Ադրբեջանը եւ թե Թուրքիան թշնամի էին համարվում, կողմնայ կարճ ցեղասպանության փաստը եւ 2020 թվականի 44-օրյա պատերազմը, արդյոք երկու ժողովուրդները պատրաստ են ասած այս ամեն ինչը հաղթահարել, որովհետեւ սա եւս ըստ եւ ըստ նաեւ շատ այլ փորձագետների ժամանակի խնդիր է։ Դե գիտեք, ես կարծում եմ, որ որպես պետություն մենք ռիսկերը հաղթահարելու եւ ռիսկերը գնահատելու եւ համապատասխան քայլեր ձեռնարկելու պարտավորություն ունենք։ Եվ եթե գիտեք, սահմանը մենք չենք փակել, թուրքերն են փակել։ Հիմա նրանք ցանկացած պահի կարող են բացել եւ մենք որպես պետություն պարտավոր ենք ոչ թե հայտարարել, որ նրանք թշնամի են եւ մենք սահմանները բաց չենք ուզում ունենալ, այլ որպես պետություն պարտավոր ենք որպես հակառակորդ, չեմ ասում որպես բարեկամ, դիրքավորվել այնպես, որ կարողանանք այդ ռիսկերը մաքսիմալ ուրեմն կառավարենք։ Իհարկե կան մարտահրավերներ, իհարկե կան խնդիրներ եւ կարծում եմ, որ թե Ադրբեջանը եւ թե Թուրքիան շարունակում են Հայաստանի համար մնալ մեծագույն սպառնալիքներ։ Թուրքիայի համար Հայաստանը ֆիզիկական այսպես հայ ժողովրդի գոյությունը ֆիզիկական խնդիր է։ Ադրբեջանը տարածքային նկրտումներ ունի։ Մենք մի ուրիշ թշնամի էլ ունենք, իդեմս Ռուսաստանի օրինակ, որի համար հայկական պետականությունն է խնդիր։ Եվ Հայաստանի գլխավոր խնդիրը այս բոլոր մարտահրավերներն ու սպառնալիքները կառավարելն է։ Եվ դրան եւս օգնում են մեր ներքին քաղաքական կայունությունն ու ամրությունը, որքան մենք դիմադրողունակ կլինենք որպես ներքին հանրույթ եւ քաղաքական դասը եւ հասարակական հանրային տրամադրությունները։ Ի վերջո ես հերո եմ այն մտքից, որ օգոստոսի 8-ի պայմանավորվածությունները կարող էին ընդհանրապես տեղի ունենալ եւ շարունակություն ունենալ, եթե հանրությունը պատրաստ չլիներ եւ ցանկություն չունենար խաղաղության այդ օրակարգի գրողը լինել։ Ես երկու բան փորձեմ մտաբերել, երկուսն էլ հնարավորություն ունեցել եմ լուսաբանելու, մեկը Եվրամիության անդամագրվելու ստորագրահավաքի մասին էր խոսքը, որը իրականացվեց նաև Սեր ջանքերով, եւ երկրորդը բողոքի ակցիան, որը տեղի ունեցավ 102-րդ ռազմաբազայի մոտ։ Այս երկուսը արդյոք այդ ձեր նշած ռիսկերի կանխարգելման համար էր, նոր ճանապարհներ բացելու համար եւ հասարակության այսպես ասած տրամադրությունը ստուգելու։ Ինչ կարծիք ունեք դուք այս երկու գործողությունները ձեր սպասած արդյունքը տվեցին։ Դե կարծում եմ, որ դրանք շատ հետաքրքիր շղթայական կապի մեջ եք դնում այդ գործընթացները, որտեղ նույն տրամաբանության մեջ են։ Ի վերջո մենք իմ գործընկեր քաղաքական ուժերի հետ անցյալ տարի հենց այս շրջանում էր, ամփոփում էինք արդեն տվյալները ստորագրահավաքի, այդ փուլում նույնիսկ մենք չէինք կարող պատկերացնել, որքան արագ կկարողանանք անհրաժեշտ թիվը ստորագրությունների հավաքել։ Մենք 2 ամիս էր մեզ տրված 50,000 ստորագրության համար, մենք 1 ամսում 60,000-ը հավաքեցինք եւ հնարավոր եղավ հարցը անմիջապես մտցնել ազգային ժողով եւ օրենքի տեսք ստացավ Եվրամիության անդամակցության մեկնարկի գործընթացի մեկնարկի վերաբերյալ օրենք ընդունվեց, ինչը Հայաստանին բոլորովին այլ քաշային կարգ տեղափոխեց։ Ես կարծում եմ, որ տեղի ունեցած վերջին զարգացումները Բրյուսելում Եվրամիության հետ Հայաստանի ռազմավարական օրակարգի շուրջ համաձայնություն ձեռք բերվեց, ինչը այդ օրենքի շատ տրամաբանական շարունակությունն էր եւ Եվրամիության հետ մենք հիմա որակապես նոր այսպես գործընթացի շուրջ ենք հարաբերությունների քննարկում, որի հաջորդ քայլը կարող է լինել դիմումը Եվրամիության անդամակցության վերաբերյալ, որպեսզի մենք դառնանք տեխնացու անդամակցության, դրանից բխող մի շարք կարևոր պարտավորություններով, որի հիմքում
օրինակ DCFTA-ի շուրջ բանակցություններն են, այսինքն սկսել օրինակ ասոցիացիան Եվրամիության հետ ասոցիացիան պայմանագրի շուրջ բանակցությունները, ինչը նշանակում է, որ մենք զուգահեռ պիտի քննարկենք Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու հարցը, որոնք զուգահեռ գործընթացներ են, որտեղ մաքսային մի տարածքից անցնում ենք մեկ այլ մաքսային տարածք, ինչը նշանակում է, որ ռուսները մեզ հստակ նշել են, որ եթե Եվրասիական տնտեսական միությունից դուրս եկաք, հապկից պիտի դուրս գաք։ Հապկից դուրս գալ նշանակում է ընդհանրապես վերանայել հայ-ռուսական հարաբերությունների ամբողջ շրջանակը եւ մտածել վերաֆորմատավորման մասին, որտեղ պիտի պատրաստ լինենք նաեւ 102-րդ ռազմաբազայի Հայաստանի տարածքում գտնվելու նպատակահարմարությունը քննարկել։ Այստեղ շատ էական է հասկանալ ընդհանրապես, եթե Հայաստանի եւ Թուրքիայի միջև առանց միջնորդների հարաբերությունները հնարավոր հաստատել։ Իսկ մենք տեսնում ենք, որ Հայաստանի վարչապետը այցելում է Թուրքիա եւ Թուրքիայի նախագահի հետ քննարկումներ է ունենում ռեգիոնալ նշանակության, նաեւ հայ-ադրբեջանական հակամարտության շուրջ դեռ մայիս ամսին տեղի ունեցավ այդպիսի այց։ Այսինքն առանց միջնորդների, առանց ամերիկացիների եւ ռուսների Հայաստանն ու Թուրքիան կարողանում են շատ հիմնարար հարցերի շուրջ համաձայնության գալ։ Գումարած Թուրքիան փաստորեն փորձում է մաս կազմել տրիպին եւ այն պայմանավորվածություններին, որ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները ձեռք են բերել ընդհանրապես ճանապարհների ապաշրջափակման շուրջ։ Եվ այդտեղ շատ էական է, որպեսզի մենք հասկանանք, թե Թուրքիան ինչ դերակատարություն կարող է ունենալ, որտեղ բուն հայ-ամերիկյան պայմանավորվածությունների մեջ Թուրքիան ոչ մի դերակատարություն չի ունեցել եւ եթե հիշում եք Թուրքիայում նույնիսկ դժգոհություն մի պահ այսպես դժգոհ ձայներ լսվեցին խորհրդարանում Թուրքիայի, որ ինչպես է ստացվել, որ ամերիկացիները մտել են մեր տարածաշրջան եւ մեր հաշվին, այսպես ասած, պայմանավորվել են հայերի եւ ադրբեջանցիների հետ։ Եվ սկսված գործընթացը ինքնին ցույց է տալիս, որ Հայաստանը փորձում է սուբյեկտայնության մի այնպիսի աստիճան ձեռք բերել, որը իրեն հնարավորություն է տալիս հարևանների հետ, անկախ հարևանների հետ ունեցած պատմական անցյալի խոսել։ Որտեղ ոչ ոք չի ասում, որ մենք բարեկամություն պիտի անենք թուրքերի հետ, եղբայրություն պիտի անենք թուրքերի հետ, բայց պիտի խոսենք, որովհետև եթե մենք չենք խոսում, ուրիշներն են խոսում, ու պատմությունը ցույց է տալիս, որ ուրիշները մեծապես խոսում են մեր հաշվին, մեր տարածքների, մեր կյանքերի, ու չի եղել պատմական մի շրջան, երբ Թուրքիան եւ Ռուսաստանը եղել են մի տանդեմի մեջ ու Հայաստանը կորուստներ չի ունեցել եւ ապացույցը Արցախն էր, երբ եւ 20 թվականի 44-օրյա պատերազմը, որտեղ Ռուսաստանի պաշտպանության նախարարը նույնիսկ խոստովանեց ղազախական հեռուստատեսությանը տված հարցազրույցում, որ Ռուսաստանն ու Թուրքիան փայլուն օպերացիա իրականացրին Ղարաբաղի տարածքում, ինչը ցույց է տալիս, որ Հայաստանը լրջագույն վերատեսության ենթարկելու անհրաժեշտություն ունի ընդհանրապես իր արտաքին քաղաքական պատկերացումների մասին, հարևանների մասին եւ հարևանությունից անդին Մերձավոր Արևելք, Կենտրոնական Ասիա եւ բնականաբար Եվրամիություն եւ Միացյալ Նահանգներ։ Բայց մինչեւ այստեղ հասնելը վերջերս մենք հանդիպում ունեցանք հա տեսակով եզակի էր, երբ Հայաստանի քաղաքասարակության պատվիրակություն ներկայացուցիչները փակվում էին։ Սա եւս ինչի մասին է խոսում, որ այնուամենայնիվ պատկերացնել հնարավոր է խաղաղության օրակարգը եւ առհասարակ ինչպես նշեցիք, խոսել ինքներս մեր փոխարեն եւ ոչ թե թողնել երկրորդ որ ուրիշները խոսեն։ Իսկ ինչ եք կարծում, սրա այլ ընտրանքը ո՞րն է։ Ամբողջ հարցը նրանում է, որ եւ պատերազմ, եւ կործանում։ Այսինքն, եթե մենք չենք օգտվում այն հնարավորությունից, որ ամերիկացիները մեզ տվել են, իրենց միջնորդությամբ խաղաղության հասնել, որովհետև ըստ էության ամերիկացիները մեզ առաջարկել են մի փաստաթուղթ, որտեղ մենք տարածքային կորուստներ չունենք, հարգվում է մեր տարածքային ամբողջականությունը, ոչ մի միջանցքային տրամաբանություն չկա, մենք Մեղրիում պահպանում ենք վերահսկողությունն ու իրավազորությունը ամբողջությամբ, այդտեղ ամերիկացիները մեզ հետ հավասարապես օպերատորություն են անում այն ճանապարհային հատվածի վերաբերյալ, որը քրիտիկական նշանակություն է ունենում ոչ միայն Հարավային Կովկասի համար, այլև ամբողջ ռեգիոնի, այդ թվում Իրան, Մերձավոր Արևելք, Կենտրոնական Ասիա
որտեղ նաև կենսական շահեր ունեն Եվրամիությունը, որը պատրաստ է ֆինանսավորել ամբողջ այս ծրագիրը եւ հատկապես Միացյալ Նահանգները։ Մենք հասկանում ենք, որ Միացյալ Նահանգների համար, տեսեք, նախորդին իրենք արդեն հրապարակեցին իրենց ազգային անվտանգության ռազմավարությունը, որտեղ անմիջապես հարավային Կովկաս եւ Կենտրոնական Ասիա տարածաշրջանները նշված չեն, բայց մեծագույն սպառնալիք է երկարաժամկետ կտրվածքով նշված Չինաստանը։ Այս միջին միջանցքը, որի մեջ Հայաստանը ունի չափազանց կարևոր նշանակություն Միացյալ Նահանգների համար, որտեղ այդ միջին միջանցքի ամբողջ երկրների մեջ միակն է, որ քրիստոնյա է եւ միակն է, որը ժողովրդավարական երկիր է։ Եվ Հայաստանն է Միացյալ Նահանգների եւ Եվրամիության համար այս ամբողջ միջին միջանցքին ուղեկցող երկրների մեջ հենման կետը։ Եվ ստացվում է, որ Հայաստանը ձեռք է բերում չափազանց կարևոր նշանակություն ռեգիոնալ մասշտաբով։ Եվ այս իմաստով այս միջին միջանցքը թույլ չի տալիս, որպեսզի Չինաստանը իր տնտեսական եւ քաղաքական էքսպանսիան իրականացնի դեպի այս տարածաշրջանով, դեպի Եվրոպա, դեպի եվրոպական շուկաներ։ Ըստ էության Միացյալ Նահանգների մեջ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ռազմավարության մեջ նախանշված չինական սպառնալիքը կանխարգելող կամ տորպեդահարող կարևոր ուրեմն ճանապարհներից մեկը հենց անցնում է մեր տարածաշրջանով եւ այստեղ պիտի նշեմ, որ մենք կրկին հիմա ամփոփում ենք 4-րդ ամիսը Միացյալ Նահանգներում կնքված այդ խաղաղության գործարքի, այո, օգոստոսի 8-ի համաձայնությունների։ Դրանք չափազանց կարևոր են ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի համար, որովհետեւ կարծես թղթի վրա խաղաղության հույս են ստեղծում, բայց նաև ռեգիոնալ նշանակություն ունի եւ ռեգիոնալ նշանակությունը այս պայմանավորվածությունների ամրապնդում է հույսը, որ հայ-ադրբեջանական պայմանավորվածությունները կարող են տևական լինել եւ հաստատուն լինել։ Եվ այդտեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք ըստ էության այդ համաձայնությունների արդյունքում ժամանակ ենք ստացել։ Հեչ որ չէ, ենթադրենք խաղաղություն չենք ունենում, բայց գոնե ժամանակ ունենք ոտքի կանգնելու, ընդհանրապես ուժերը վերականգնելու եւ տեղում ռազմարտունաբերության եւ նաեւ տեխնոլոգիաներ դրսից բերելու եւ ինչի հնարավորությունը եւս ամերիկացիները մեզ տվել են, որտեղ մենք որպես երկիր այնպիսի կատեգորիայում ենք հայտնվել, որպես գործընկեր Միացյալ Նահանգների, որ կարող է ամենակենսական եւ ամենակարևոր տեխնոլոգիաներին հասանելիություն ենք մենք ստացել։ Բայց այս դեպքում նմանությունը զուտ երկու կողմերում մենք նշեցինք, որ կարևոր է, որ Հայաստանը բանակցի խոսի տեր կանգնի իրավազորությանը, բայց օրինակ եթե 102-րդ ռազմաբազան եւ առհասարակ Արցախյան Ադրբեջանի կողմից ցանցազերծած պատերազմի ժամանակ մենք հույս ունենք, որ մեր թիվ 1 դաշնակիցը Ռուսաստանը պետք է միջապնդեր, կասեցներ, օգներ եւ այլն։ Այս դեպքում թրիպի պարագայում, եթե ամերիկյան օպերատորներ են լինելու տարածքում, մեծ հաշվով կարելի ասել, որ ելի երրորդ կողմի հույս են դնելու, որ վերահսկելու են, օժանդակելու են, օգնելու։ Իսկ եթե պատմությունը կրկնվի։ Ուզեք շատ կարևոր բան եք ասում։ Ասում եք Ադրբեջանի ցանցազերծած, իսկ ես ասում եմ, որ Ռուսաստանի ցանցազերծած պատերազմներ Ադրբեջանի ձեռքով ընդդեմ Արցախի եւ ընդդեմ Հայաստանի, որտեղ ի վերջո այդ պատերազմի նպատակը հայկական պետականության չեղարկումն էր։ Հիմնարար տարբերություն կա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նպատակը հայկական պետականության ամրապնդումն է։ Եվ Միացյալ Նահանգները երբեք տարածքային մեր ամբողջականությունը կասկածի տակ չի դրել։ Ռուսները ամբողջ պատերազմի ընթացքում եւ մինչեւ 2022 թվականի հայտնի ջերմուկյան իրադարձությունները, երբ ադրբեջանցիները մտան ջերմուկ ուղակի, միջև այդ թվականը նույնիսկ կասկածի տակ են դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ասել են մենք չենք պաշտպանի ձեզ, որովհետեւ ձեր սահմանները դելիմիտացված եւ դեմարկացված չեն։ Միացյալ Նահանգները ճանաչել է այն սահմանները խորհրդային Հայաստանի
որոնք 1991 թվականին Ալմատիի հռչակագրով մենք ճանաչել ենք եւ ճանաչել են մեր հարևանները, այսինքն բոլոր հետխորհրդային երկրները ստորագրել են եւ համարել են, որ այն սահմաններն են պահպանվում, որոնք իրավազոր կերպով գոյություն են ունեցել խորհրդային ժամանակներում։ Եվ վերջո 91 թվականի սեպտեմբերի 21-ին տեղի ունեցել անկախության հանրաքվե։ Հայաստանը իր վերջին սահմանը, որտեղ այդ հանրաքվեն եղել է, տեղ գյուղն է եղել, Գորիսի։ Նրանից այն կողմ մենք չենք ունեցել քվեարկություն։ Հետևաբար մենք ճանաչել ենք նաև այն սահմանները, որոնք որ մենք ունենք եւ այդ 29743 կիլոմետր տարածքը մեր կողմից ճանաչված սահմանն է եւ մեր կողմից նաեւ տեղի ունեցած անկախության հանրաքվեի այդ սահմաններն են։ Եվ կարևորեցիք հայ երկրների ժողովրդավարությունը, այ օրինակ վերջերս տեղի ունեցողը մասնավորապես մեր եկեղեցու շուրջ այնինչ տեղի ունենում եւ նաեւ հենց 3-7 վերքում այնինչ տեղի ունեցավ, սա եւս ժողովրդավարության տարբերակ է, մեխանիզմ է, թե կոնկրետ ինչպես նշում են նաեւ ընդդիմադիր թևը, սա ճնշում է եւ եկեղեցականների թեմ է ճնշումը։ Որովհետեւ շատ հաճախ ասում են շատ շրջանակները շատ ավելի լուրջ բնորոշումներ են տալիս զավթում եկեղեցու եւ հակաեկեղեցական շարժում։ Գիտեք, այո, ասեմ, որ եկեղեցին ինքը այստեղ ձեր առաջին հարցադրումը չափազանց կարեւոր է, որպեսզի մենք այդ համատեքստում դիտարկենք գործընթացները։ Եկեղեցին ինքը իրեն դիրքավորեց ոչ թե որպես քաղաքական սուբյեկտ։ Դեռ Արցախյան պատերազմի եւ ընթացքում եւ դրանից հետո, այլ որպես կուսակցական մարմին։ Ես դեմ չեմ, որ եկեղեցին լինի քաղաքական դիրքորոշում ունենա եւ պիտի ունենա, որտեղ այդպիսի ինստիտուտ է, բայց չի կարող ունենալ կուսակցական դերակատարում, որտեղ եկեղեցին համայն հայությանն է, անկախ մեր քաղաքական հայացքներից եւ նախապատվություններից։ Մենք կարող ենք ունենալ տարբեր կարծիքներ, բայց եկեղեցու հարցում մենք բոլորս ունենք միասնական դիրքորոշում, մեր մայր եկեղեցին է։ Եվ եկեղեցին, եկեղեցու դիրքավորումը, կուսակցական դիրքավորումը կարող է սպառնալիք դառնալ պետության համար։ Ինչ վերաբերում է եկեղեցու շուրջ զարգացումներին, օրինակ եկեղեցին ինքը պիտի թույլ չտար, որ իրադարձությունները այստեղ հասնեին։ Նույն օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների վերաբերյալ եկեղեցին որևէ դիրքորոշում չի հայտնել։ Հակառակը մենք տեսել ենք, որ եկեղեցին շատ ավելի ջանում է, որպեսզի նոյեմբերի 9-ի համաձայնությունների շուրջ տեղի ունենան գործընթացները, որոնք հայկական պետականության չեղարկում էին մեծ հաշվով նաև նշանակում։ Ավելին ասեմ, պատերազմի ընթացքում մեզ առաջարկվել է Ռուսաստանի կողմից հրադադար, եթե Հայաստանը համաձայնի միութենական պետության մաս դառնալ։ Դրա մասին վերջերս վարչապետը խոսեց։ Այսինքն հայկական պետականության չեղարկում։ Այո, Ռուսաստանի ազդեցությունը ակնհայտ է հայ եկեղեցու գործող այսպես ասած վերնախավի վրա եւ կարծում եմ, որ որքան էլ մենք փորձենք այդ արտաքին հետքը չտեսնելու տալ, իրականում գործընթացները որքան էլ ներքին դրսևորումներ ունեն, արտաքին են։ Ռուսական մամուլը ամռանը գրում էր, որ հայ եկեղեցին նախկին իշխանությունների, Հայաստանի նախկին իշխանությունների վերջին բաստիոնն է։ Եվ ըստ էության գործող իշխանությունները փորձում են այդ բաստիոնից զրկել նախկին իշխանություններին, որտեղ դա նրանց վերջին հենման կետն է, որտեղ ամենայն հայոց կաթողիկոսը անթակույց խոսել է, քանիցս, որ իր այսպես նախընտրած տեխնացուն, օրինակ Հայաստանի վարչապետի Ռոբերտ Քոչարյանն է։ Բայց արդյոք այս ընդհանուր խառնաշփոթը չի արժեզրկելու հասարակության մոտ ամենահիմնային ինստիտուտներից մեկը։ Շատ կարևոր բան եք ասում, եւ դրա համար ես առաջին օրից դեմ եմ եղել, որ եկեղեցու նկատմամբ լինի քաղաքական եւ առավել եւս իրավական հարձակում։ Եվ շատ ուրախ եմ, որ եկեղեցին գտավ իր մեջ այդ կարողությունն ու ուժը
առնվազն մի քանի եպիսկոպոսներ առաջ եկան, որոնք ասացին, որ այսպես շարունակել չի կարելի։ Եվ պատճառները շատ ավելի եկեղեցական պատճառներ էին։ Հայտնի տեսանյութը հրապարակվեց, որի վերաբերյալ եպիսկոպոսները գնացին կաթողիկոսի մոտ, ասացին, որ այս տեսանյութի հերոսի հետ կապված մենք քեզնից քայլեր ենք ակնկալում։ Գաղափարը որոշեց, որ ինքը ոչ մի հարց չունի այդտեղ։ Եվ եպիսկոպոսներին դա դրթեց, որպեսզի իրենք այլևս ուրեմն այլ ճանապարհով գնան։ Բայց սա երկակի ստանդարտների մասին չի մեծագույն ջանքն է նաև եղել այստեղ, եւ ես ամեն ինչ արել եմ, նաև եպիսկոպոսների հետ տևական շրջանում այսպես աշխատել եմ, որպեսզի իրենք դերսից կարողանան սկսել եկեղեցու առողջացման գործընթաց։ Պետությունը չպիտի խառնվի այս գործընթացին, իշխանությունը չպիտի խառնվի այս գործընթացին, եկեղեցին բավարար ուժ կարողություն պիտի գտնի, այս եպիսկոպոսների թիվը պիտի ավելի ստվարանա եւ ի վերջո կարծում եմ, որ կաթողիկոսը պիտի տեղի տա, պիտի գնա հանգստի եւ նոր եկեղեցում տեղապահ պիտի ընտրվի, կաթողիկոս պիտի ընտրվի, նոր կանոնական լուծումներ պիտի գտնվեն այն ամբողջ խնդիրներին, որոնք մենք վերջի շրջանում նաև ես որպես նախկին ճեմարանական նոր եմ իմանում, թե ինչպիսի բարքեր են գործել եկեղեցում։ Այդ չենք կարող թույլ տալ։ Առողջացման մասին խոսեցիք եկեղեցու, ճիշտ եմ հասկանում, չէ՞ որ առողջացնող հոգևորականները առնվազն պետք է լինեն չկեղտոտված անցյալով, հոգևոր կյանքին ավելի մոտ, բայց այս դեպքում մենք տեսնում ենք, որ 4 սրբազաններից գոնե մեկի մասով կրկին կար սկանդալ, որի մասին խոսում են 4-ի մասով ես կարող եմ լիքը սկանդալներ պատմել։ Հիմա սա երկակի ստանդարտների մասին չի խոսում, ի տարբերություն մյուս սրբազանների, որոնք այսպես շարունակում են կարճած մնալ Գարեգին վեհափառին, այս եպիսկոպոսները ասում են այո, մենք մեղավոր ենք, բայց այսպես այլևս հնարավոր չէ շարունակել։ Մյուս եպիսկոպոսները ասում են մենք մեղավոր ենք, ձեզ էլ մեզ եկեղեցու պետության հետ կտանենք կործանման։ Հիմա մենք պիտի ընտրենք այս երկու խմբերի միջև։ Նրանք, ովքեր այո ասում են մենք մեղավոր ենք, եւ այսպես հնարավոր չէ այլևս շարունակել, պիտի եկեղեցում լինի որակական փոփոխություն։ Մյուսները ասում են մենք մեղավոր ենք, դուք էլ մեզ հետ պիտի կործանվեք։ Եվ իհարկե Նավասարդ սրբազանը, շատ այլ եպիսկոպոսներ, ուրիշ ավելի ծանր դեպքեր կարող եմ ձեզ վկայաբերել, բայց իսկ ո՞րն է մեր ընտրության այլընտրանքը։ Չկա։ Եպիսկոպոսները իրենք են, ավետարանն ասում է, որ եպիսկոպոսները եկեղեցու իշխաններն են, կաթողիկոսն էլ եպիսկոպոսապետն է, այսինքն առաջինը բոլոր եպիսկոպոսների մեջ, եւ եթե եպիսկոպոսները բավարար թվով ասեն, որ այս վիճակը չենք կարող շարունակել, իսկ ես հույս ունեմ, որ գնալով հենց այդպես էլ լինելու է, որովհետեւ կարծում եմ, որ հատկապես այդ տեսանյութից հետո եւ տեսանյութի հերոս Արշակ Սրբազանի եւ վեհափառի անգործությունը, որտեղ ընդհանրապես պետք էր Արշակ Սրբազանին ժամանակավորապես օրինակ կասեցնել իր դիվանապետի աղմուկը տարածելու համար եւ դա առժամանակ կհանդարտեցներ եւ այս եպիսկոպոսները դուրս չէին գա ընդհանուր ուրեմն եպիսկոպոսական իրենց հարկից, բայց այս process-ները ցույց տվեցին, թե վեհափառը եւ թե Արշակ Սրբազանը ինչ կապերով են կապված եւ ցույց տվեցին, թե ինչքան վտանգավոր ուրեմն ընթացքի մեջ է եկեղեցին, եթե եկեղեցու պետը չի պաշտպանում եկեղեցու անեղծ ընթացքը, սուրբ ընթացքը, որ հասարակությունը մեծ սպասումներ ունի, որ ինչ-որ գործողություններ կձեռնարկվեն եւ դրա արդյունքում ինչ-որ եպիսկոպոսներ կամ հոգևորականներ կպատժվեն, գոնե արկախումներ կլինեն, կախակայումներ կլինեն, եթե դա տեղի չի ունենում, դա պիտի անպայման հետևանք ունենա եւ կարծում եմ, որ
փառք ու պատիվ են եպիսկոպոսներին, ովքեր կանգնեցին եւ միակամ իրենց դժգոհությունը հայտնեցին։ Դժգոհության եւ ըստ էության սկիզբ դրեցին եկեղեցու ինքնամաքրման գործընթացի։ Դժգոհության ալիք նաև կա Գյումրու թիմի շուրջ կատարվող այս փոթորիկի մեջ, ինչ եք տեսնում այստեղ ինչ է լինելու, որովհետև ակնարկում են, որ շուտով կրկին սպասվելու է, ինչպես եղավ նախորդ անգամ, կառավարման ճգնաժամ։ Գյումրու քաղաքապետի շուրջ այս ամեն ինչը տեղի ունեցողը դուք ինքներդ համարում եք օրենքի շրջանակներում, թե այնուամենայնիվ, ինչպես ասում են կրկին ընդդիմադիրները, իշխանությունը չի հանդուրժում ընդդիմադիր համայնքապետերի։ Գիտեք, մենք մասնակցել ենք ընտրություններին եւ մեզ համար ընդհանրապես անընդունելի է եղել որոշ օդիոզ դեմքերի մասնակցությունը այդ ընտրություններին։ Իշխանությունները իրենք են հրահրել եւ իրենք են ստեղծել այս ճգնաժամը։ Ամեն անգամ ընտրությունները սև ու սպիտակի նախկին ներկա այս դիլեմայի մեջ դնելով մարդկանց։ Արդյունքը սա է։ Ով չգիտեր Վարդան Ղուկասյանի հետագիծը եւ նրա կառավարման ձևերը։ Ըստ էության իմ խորին համոզմամբ տեղի ունեցել Գյումրիին անարժանորեն վատություն անելու քաղաքական գործարք։ Վարդան Ղուկասյանին բերել դարձնել մրցակից, որպեսզի ուրեմն կարողանա գործող իշխանությունը իր առավելությունը ընդգծի, բայց արդյունքում տեղի ունեցել այն, ինչ տեղի ունեցել։ Նոր խաղացողներ են մտել եւ փոքր այսպես խմբերով կարողացել են մեծամասնություն վերցնել։ Եվ ավելի վտանգավոր բան սպասվում է արդեն 2026 թվականին արդեն արժեի մասով։ Համապետական ընտրություններին այսօր խոսվում է նույնիսկ, որ այդ ընտրությունների հետ զուգահեռ կարող է նոր ընտրություններ լինեն նաեւ արտահերթ ընտրություններ տեղական մակարդակում, եթե հնարավոր չլինի այլ ֆրակցիաների հետ պայմանավորվել, որ կարծես թե չի ստացվում։ Բայց ակնհայտ է, որ այս ճգնաժամը նաև մեր երկրի ներքին լրջագույն բացերի մասին է խոսում, որը առնչվում է դատական իշխանությանը, որովհետև ի վերջո, եթե մենք նորմալ դատաիրավական համակարգ ունենայինք, կարծում եմ, որ ընդհանրապես Վարդան Ղուկասյանի մտքով չեր անցնի այդ ընտրություններին մասնակցել։ Եվ արդեն 26 թվականի ընտրությունների քարտերը ինչպես են դասավորվում։ Փաշինյանը հայտարարում է, որ օրինակ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ կապվող քաղաքական ուժերը չպետք է տեղ գտնեն խորհրդարանում։ Եվ միևնույն ժամանակ այդ իր պատկերացումը ամբողջությամբ նորից այդ բեռը դնում է ժողովրդի վրա, որ ժողովուրդը պիտի նրանց քվե չտա։ Մինչդեռ այդ մարդիկ ընդհանրապես պիտի արգելվեր նրանց մասնակցությունը ընտրություններին։ Եվ դրա համար բավարար կարևոր ուրեմն հող կա, կարևոր պատճառներ կան։ Սեպտեմբերի 18-ին Մարդու իրավունքների եվրոպական դատարանը հրապարակեց մարտի 1-ի վերաբերյալ կարևոր մի վճիռ, որտեղ հստակ ամրագրեց, որ 2008 թվականի մարտի 1-ին պետությունը, որի ղեկին էր Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանն էլ վարչապետ էր եւ նրանց հետ ամբողջ իշխանությունը, խորհրդանի նախագահը, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, գլխավոր դատախազը, այս բոլորով կյանքի իրավունք են խախտել, ըստ էության գնդակահարել են 10 քաղաքացու, ովքեր խաղաղցույցի էին դուրս եկել։ Այս մարդկանց վերաբերյալ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը որոշում ունի։ Եվ քաղաքական իշխանությունը եթե խիզախություն ունենար, կամք ունենար, հենց այդ վճռի հիման վրա կստեղծեր մի օրենսդրական այնպիսի լուծումներ կգտնվեին, որ ուղղակի թույլ չէին տա այս մարդկանց մասնակցությունը ժողովրդավարական ընտրություններին, որտեղ այս մարդիկ իրենց կառավարման ժամանակ ապացուցել են, որ իրենք ժողովրդավարության թշնամիներ են։ Եվ ժողովրդավարական գործընթացների հակառակորդներին մենք թույլ ենք տալիս, որ իրենք գան մասնակցեն ժողովրդավարական գործընթացին, ընտրություններին, եւ այդ գործընթացի արդյունքում իշխանություն վերցնեն, որպեսզի ջախջախեն ժողովրդավարությունը։ Սա նորմալ չի։ Հիմա մենք տեսնում ենք Ֆրանսիայում, Գերմանիայում, Ռումինիայում,
գործընթացներ, որտեղ ժողովրդավարության հակառակորդների հանուն ժողովրդավարության պաշտպանության ուղղակի թույլ չի տրվում գործընթացներին մասնակցել։ Մոլդովայում ընտրությունների նախորդ օրը Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուղղակի բացահայտեց Ռուսաստանի հետ կապեր ունեցող քաղաքական ուժի, այսպես կարևոր իրողություններ եւ արգելեց մասնակցությունը։ Այսինքն իրենք ժողովրդավարությունը պաշտպանելու շատ ավելի հատու, շատ ավելի կոշտ միջոցների գնացին։ Հայաստանում չեն գնում այդ ճանապարհով, հավանաբար իհարկե սպառնալիքները ավելի մեծ են եւ իհարկե նաեւ 102-րդ ռազմաբազան մենք չգիտենք իրականում կարող է արդյոք Ռուսաստանի կողմից օգտագործվել քաղաքական նպատակներով, թե ոչ, օրինակ ռազմաբազան մեկ էլ ուղևորվի դեպի Երևան իրենց քաղաքական նպատակներին հասնելու համար։ Եվ դրա համար ենք մենք նաև սպառնալիք համարում, որովհետև մեծ հաշվով Թուրքիայից այսօր մենք սպառնալիք չունենք։ Մենք գնահատում ենք, որ Թուրքիայի հետ ունենք բավարար ներուժ պայմանավորվելու, որտեղ Թուրքիան ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Թուրքիան ճանաչել է Հայաստանի անկախությունը դեռևս 91 թվականին առաջիններից։ Եվ դա մեզ ցույց է տալիս եւ նաեւ մեր գործընկերներին Միացյալ Նահանգներում, ՆԱՏՕ-ում, Եվրամիությունում, որ Թուրքիան մեծ հաշվով որևէ տարածքային, այսպես նկրտում չունի Հայաստանի նկատմամբ եւ այդ նշանակում է, որ ընդհանրապես ռուսական ռազմաբազան Հայաստանի տարածքում պահելու նպատակահարմարությունն է վերանում։ Եվ եթե իրենք մեզ արտաքին սպառնալիքից չեն պաշտպանում, ինչ են անում այդ դեպքում, ուրեմն ներքին սպառնալիք են ստեղծում, որը պիտի չեզոքացվի։ Եվ մեր առաջին խնդիրներից մեկը, նաև այդ առաջիկա համապետական գործընթացներին մասնակցելու օրակարգային հարցերից մեկը հենց ռուսական ռազմաբազան Հայաստանի տարածքից դուրս բերելու հարցն է պարունակում։ Ես վստահ եմ, մենք այս տաղավարում դեռ կհասցնենք կրկին խոսել այս բոլոր իրավիճակների մասին, որովհետև ինչպես ասում են, ամեն ինչ դեռ առջևում է եւ այդ թվում նաեւ 2026 թվականների համապետական ընտրությունները։ Շնորհակալություն ստացված զրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ հրավերի համար։ Մենք փորձեցինք տաղավարում գտնել բոլոր հարցերին պատասխաններ, իսկ մենք դեռ կհանդիպենք։